Ընկերներ ջան, ողջույն, տեսեք, ինչ է ասում իր տեսանյութում Դանիել Իոնիսյանը, որից հետո էլի կարևոր փաստերի մասին կխոսենք, ինչպես նաև երեք ԿՊ-ականները հայտարարում էին, թե իբր իրենց ձայները եւս ավելացել է, բայց որևիցե փաստ չեն հրապարակում։ Օրինակ ես իմ էջում փաստեր եմ հրապարակում, վստահված անձի կողմից արված նշումները եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովում հրապարակված թվերի։ Իրենք ընդամենը թիվ են գրում, ասում են մերն էլ է բարձրացեք, չէ՞։ Սա է տարբերությունը։ Մի հատ էս Դանիել Իոնիսյանի կարճ մի քանի վայրկյանանոց տեսանյութը նայեք, որից հետո շատ կարևոր բան կա ձեզ ասելու։ Կեղծեցին, ձայները գողացան։ Առնվազն այդպես են գոռում որոշ շրջանակներ, հիմքում է դնելով այն, որ ԿՀ կայքում ու 2000 տեղամասերից մի քանիսի արձանագրություններում որոշ կուսակցությունների թվեր մի քանի 100 ձայնով տարբեր են։ Այսպիսով, տեղամասերում հաշվում են քվեները ու կազմում արձանագրություններ։ Այդ արձանագրությունների տակ ստորագրում են հանձնաժողովի բոլոր 8 անդամները, որոնցից ուղիղ կեսը 4 հոգին նշանակված են ընդդիմությունից։ Առ այս պահ չի գտնվել գոնե մի տեղամաս, որտեղ այդ արձանագրություններում գրված թիվը կեղծ լինի։ Ճիշտ թվերով այդ արձանագրությունների կնքված քաղվածքները ստացել են բոլոր կուսակցությունները։ Բայց դեպքում ինչն է սխալ։ Ասեմ, ընտրություններից ամենչապես հետո այդ արձանագրությունները բերվում են ընտրատարածքային հանձնաժողովներ, որտեղ օպերատորի կողմից ձեռքով բոլոր թվերը մուտքագրվում են համակարգ ու հրապարակվում են, որ բոլորս արագ տեսնենք ընտրությունների նախնական արդյունքները։ Գիշերը չքնած օպերատորը, իհարկե, կարող է սխալվել, պատահում է։ Դրա համար բոլոր մուտքագրված թվերը հետո անկախ բողոքի արկայությունից կամ բացակայությունից ստուգվում են։ Ոչ մեկ երբեք հույսը չի դրել նրա վրա, որ գիշերը չքնած օպերատորը ճիշտ է մուտքագրելու բոլոր թվերը։ Ամբողջը ստուգվում է հանձնաժողովների ստորագրած արձանագրությունների թվերի հետ։ Այդ ստուգումներն ու ճշգրտումները անելուց հետո մոտ մի շաբաթից նոր հրապարակվում են ընտրությունների վերջնական արդյունքները։ Դրանցում արդեն բոլոր թվերը համապատասխանում են արձանագրությունների թվերին։ Արձանագրությունների, որոնցից յուրաքանչյուրի տակ դրված 8 ստորագրություններից 4-ը ընդդիմության նշանակած հանձնաժողովի անդամներն են։ Այսպիսի խնդիրներ միշտ էլ եղել են։ 21 թվականի ընտրություններում էլ առնվազն 14 տեղամասերի թվերի հետ այսպիսի խնդիր կար, որը բնականաբար լուծվեց։ Պարզապես այս անգամ բոլորի ուշադրությունը ավելի սրված է, քանի որ մի քանի 100 քվեով է որոշվելու ԲՀԿ-ի ընտրվել-չընտրվելու հարցը։ Ու հա, քանի որ այս անգամ որոշ լոմեր որոշել են, հիմնավորել Մարիա Զախարովայի ասածը, թե իբր Հայաստանի ընտրությունները կեղծվել են։ Լոմը FSB-ի տերմինաբանությամբ, եթե տեղյակ չեք, հանրային կարծիքի առաջատարն է։ Ընկերներ ջան, կարծում եմ տեսակ, ուրեմն ինչա ասում, օպերատորը քնած չի եղել եւ այլն, այսինքն լեգիտիմացնում է այնպիսի թվեր, որը նայելուց բացահայտ հասկացվում է, որ սա քնած չլինելու վրիպակի հարց չի։ Այդ պարագայում խնդրում եմ մի քանի վայրկյան նայեք այս թվերին ու նայեք ինչ են արձանագրել։ Նայեք ուշադիր։ Դանիել Իոնիսյանին ուղարկեք, թող նայի։ Չքնած օպերատորը ոնց է եղել, որ աշխատել է Նիկոլեն Ծոկտին։ Բալը մի քանի հատ էլ թիվ հրապարակեք փաստերով եւ ԿՀ-ի եւ վստահված անձերի, որտեղ ԿՊ-ն քիչ ավելի քիչ է ԿՀ-ում նկարագրվել նրա թիվը, ներկայացվել։ Հիմա ես կարամ փաստ էլի ներկայացնեմ, որտեղ ԿՊ-ի թիվը էլի 10-ով ավելացել է, ոչ թե պակասեցել։ Նայեք։ Ամենավերջի երկու նկարում ժողովուրդ ջան 374-ը Նիկոլեն Ծոկտին ԿՀ-ում ներկայացվել է 384։ Հիմա այս արդար ընտրություն կազմակերպող Եվրոպամետ անձերը եկել են, հասկանում եք, մարդը 130 ձայն տարել է, 130 ձայն, հələ թվի չափին նայեք, 36 էլ չեն գրի ախր, մեկ ձայն էլ չեն տվել, 0 ձայն։ Ու սա ուզում է այս կեղծիկը լեգիտիմացնի։ Բացահայտ կեղծիկ, ժողովուրդ ջան, բացահայտ։ Ես ես խոսում եմ ԿՀ-ի կեղծիկներից։ Այն որ զորամասին տարել են, ուտից հետո քվեարկել են տվել, տեսանյութը կրկին նայեք։ Հաջորդը նայեք այս տեսանյութը, որտեղ ԿՊ-ն
ՔՊ-ի Civic-AM կայքով ներկայացված է տոկոսներ։ Մի հատ գումարեք, հանեք, տոկոսը հաշվեք։ Այդ թվերով ընդհանուր տոկոսը գումարում ես իրար, գալիս է կանոնումը 112 ու քանի տոկոս, բայց 100-ից իրավունք չունի։ Նիկոլենց տրված է 49%, Կոմիտասի բաներն, արդյունքներն է։ Իրանց ներկայացրել են 49%, բայց ՔՊ-ինը պետք է ներկայացվի 44% կոնկրետ այդ արդյունքներով։ Բայց մարդիկ հանրային դաշտում կեղծել են էլի, կեղծ տվյալներ են ներկայացրել, երևի Դայանի Էլիոնիսյանը կասի այդ եղել Civic-ի, չգիտեմ, խմբագի քունն է գլուխը եղել։ Քննադատախ է եղել, ոչինչ, էդ էլ նայեք։ Դրության օրը տեղի ունեցող ճնշումների մասին Գյումրիում ձերբակալվել են հենց այդ օրը հանձնաժողովի անդամներ, նախագահներ, վստահված անձինք, անգամ պարեկների կողմից կրակ մարիչ չունենալու պատճառով բերման են ենթարկվել, որպեսզի վստահված անձինք չլինեն որոշ իրենց ուզած ընտրատեղամասերում եւ իրենք փորձեն իրենց նկարչությունները անել։ Սրանց մասին չեք լսի, Դանիել Իոնիսյանը չի խոսա, արդար ընտրություն կազմակերպողները, Եվրոպամետները չեն խոսա, ժողովուրդ ջան։ Գյումրիում մարդիկ հայտարարությունները արեցին, թե ինչքան մարդ է այդ օրը ձերբակալվել։ Սա քաղաքական զուգադիպություն էր, ինչ էր, կեղծիկի հետևից այսպես փաստերով ներկայացնենք։ Բացի դրանից, մինչև ընտրությունները կալանավորվեց Գյումրիի լեգիտիմ քաղաքապետ, սպանվեց Փարաքարի ներկայացուցիչը, ով տարել էր Նիկոլենց հանդեպ մեծ հաղթանակ։ Այս ամեն ինչի վրա փաշ կա փակվել եւ իրենք այսենց փորձել են դիրքավորվել այդ տարածքներում, սենց այս կեղծիկի հետևից չեզոքացրեցին լեգիտիմ քաղաքապետին Գյումրիում, չեզոքացրեցին վստահված անձերի, ասենց մնացածը ԿՀ-ում ինչ թվեր նկարեցին, օպերատորին ասма բերել են տվել են, օպերատորը այնքան քունը գլուխն ա եղել 130-ը 0 ա գրի, ախպեր ջան, 0։ Հրապարակեք ՔՊ-ի թվերը հենց հիմա ՔՊ-ն նկարչությամբ զբաղված, Նիկոլը իր ուզած թիվը ԿՀ-ի համակարգի միջոցով ներկայացրել է, դրանից հետո ասել է սկսեք նկարչությունը, փորձեք այն ձևով տեղավորել, դզել, այստեղից կրճատել, այնտեղից կրճատել, բերել այնց անել, որ չկարանան կասկածներ առաջացնեն։ Այնտեղ չգիտեմ Սամվել Կարապետյանից ինչքան, կեսը իբր իրանց ապահովել էին մի քանի բանել ուրիշների վրա են գրել, ասենք ընդդիմադիր ռեալ հաղթող ուժերի ձայներից, գրել են տարբեր չհաղթահարող ուժերի վրա այդ ձայները, հասկանում եք։ Ու ամբողջ պրոբլեմը այո եղել է հենց համակարգ մուտք անողներից, համակարգ մուտք անողները սխալ թվեր են մուտք արել եւ սխալ թվեր են ներկայացվել մեր հանրությանը։